որոշումը մրցավարի ի սկզբանե նշանակվել էր 11 մետրանոց, բայց չեղարկվեց 3-րդ հանդիպումն է Fastex Premier League-ում։ Այս դիմակայությունը 10 խաղից հետո Վարդան Մինասյանի գլխավորած թիմը ունի 24 միավոր, իսկ Նոան 8 խաղ, Արիուս Նուբիսի համար 45, Վարդան Մինասյան, Դաշյան համար 10 եւ Արտյոմ Ավանեսյան համար 18։ Արցակման ձախ եզրում Գորմ Անվելյան 27, աջի Ցելդեր Ֆերրերա համար 7 եւ արցակման կենտրոնում կ նախորդ շրջանի խաղում Էլվանին հաղթել էր եւ երկրորդ խաղում անընդմեջ Համեսյանը ապակինվում է վնասվածքից, Տորարինսոնը վնասված կստացավ, ցավալի վնասվածք։ Ռապիդի դեմ հանդիպման մեկնարկային հատված, այլ այսօր առաջին օպեններից է խաղում պաշտպանության աջ եզրում, Պաբլո Սանտոսն էլ, բրազիլացի պաշտպանն էլ նախորդ 6 խաղերին չէր մասնակցել, հիմա վտանգավոր է, ակագրում է Նոան Գրեգորիու եւ երկար խաղարկումներից հետո Նոան ձախ եզրով առաջ է շարժվում Հովանես Համբարձումյան, տեսնենք ինչ որոշում կկայացնի, բայց գնդակ Համբարձումյանը արվացում է, մոտակա անկյունը փորձեց գրավել, Արտյոմ Ավանեսյանը մտավ պայքարի մեջ, Արտակ Դաշյան փոխացում ցածրից եւ թե Դաշտի միջին հատվածում գեղեցիկ խաղարկեցին Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները Մարիուս Նուբիսին, նախորդ երկու խաղում 4 գոլ խփեց, հետրիկ Արարատի դեմ խաղացումներից հետո Արարատ Արմենիան լռում է, խորքից երկար փոխանցում, այդքան էլ լավը չէր, Մարիուս Նուբիսի դարպասապա ևս հայտացուցակում է Տենտոն, Արված Սերոփյան, Գրիգորյան թողնում է գնդակը Տենտոն Ենեին, Տենտոն տավ տուգանային հրապարակ, փոխանցում եւ պլոշա, մրցապայքարը նույնպես ավելի հետաքրքրացնում է թե այս դիմակայությունը, թե առասարակ մեր Պրեմիեր լիգայում տեղի ունեցողը, շատ գեղեցիկ կոմբինացիա եւ Նոան բացում է հաշիվը, հրաշալի խաղարկեցին Էլդեր Ֆերրերա, ինչպես բացեցին Արարատ Արմենիայի պաշտպանությունը, ամեն ինչ բարձր մակարդակով են կազմակերպում Նոայի ֆուտբոլիստները, սպասեն կրկնապատկերին, Էլդերը նախորդ անգամ 6-րդ տուրում Արարատի դեմ խաղում էր գոլ խփել, նա դարձավ գոլի հեղինակ փոխարինման դուրս գալուց անմիջապես հետո ընդմիջմանը, հետո փարկադրված կրկին վնասված կստանալուց հետո փոխարինվեց ու խնդրեմ տևական դաթարից հետո պորտուգալացին գոլ է խփում Արտյոմ Ավանեսյանի շքեղ փոխանցումից հետո, առաջին հանդիպումը Արարատ Արմենիայի դեմ, Արարատ Արմենիայից հեռանալուց հետո, եւ տեսեք կատարողական ինչ բարձր վարպետություն է դրսևորում Արտյոմ Ավանեսյանը, Էլդերն էլ սառնասրտորեն գրավեց Կուչերի դարպասը, չնայած այդքան էլ լավ չստացվեց առաջին հայացքից Ֆերրերայի հարված, ամեն դեպքում կարևորն այն է Նոայի համար, որ Էլդեր Ֆերրերան դիպուկ էր ու հաշիվը բացվում է 1-0, Օկուտ Նոայի Արարատ Արմենյանն հայտնվում է հետապնդողի դերում, թերացան պաշտպանները այնքան նորակ գործել, Սիլվա Ավանեսյան բայց նաև այստեղ Արտյոմը շարունակությունը, տեսնենք Արտակ Դաշյան ուժեղ փոխանցումը, հատկապես արջևի գծում Արարատ Արմենիայի մոտ առայժմ մեծ հաշվով ոչինչ չի ստացվում, Սերոփյան անհատապես որոշեց ճեղքել թիկունքը եւ կարողացավ Արթուր Սերոփյանը, բայց նա գեղեցիկ էր, բրավո Սալու Գրեգորիու, պահում է Նոան գնդակը եւ շատ վտանգավոր ակագրող Էլդեր Ֆերրերա, փափուկ փոխանցում Գրեգորիուին, գոլ Սալու Գրեգորիու եւ բրավո Արտեմ, բարձրից փոխանցում Միլկովիչը հաղթում է երկ, գրեթե անթերի են գործում, երկար փոխանցում Սիլվայ, կողմից հրաշալի փոխանցում ստացվեց Էլդեր Ֆերրերա, Կրենկով Համբարձումյանին է թողնում, բայց Աշկերտի դեմ վերջերս ինքեր վստա հաշվով հաղթած խաղում գնաց հանգստանալու, բաց է գնդակը, Դաշյանը հանեց, Ալվինտերա արծրից փոխանցում եւ բրավո Ալեքսեյ Պլոշատնի, ձգվեց ու ասավ գնդակի, գնդակը Նոան Էդգար Գրիգորյան լավ է նկատել, խաղից դուրս եթե չկա Արարությունյան, եւս մեկ հարված եւ Պաբլո Սան արդեն շարունակություն են փորձում գտնել Նոայի գրողների համար, Միլկովիչը խաղից դուրս վիճակում չէ, Միլկովիչ ինչքան պաշտպանների, իսկ հիմա վտանգավոր հակագրող է ձեռնարկում Արարատ Արմենիան, Տենտոն Ենե, Տենտոն լավ դաթար է պահում, Տենտոն Միլկովիչ
Ավանեսյան, լավ հնարավորություն կա Արտյոմ Ավանեսյան, բրավո։ Այն առումով, որ միայն մեկ թիմն է գոլ խփել։ Էլդեր Ֆերերա, Արված Միլկովիչ, Շրոն։ Լավ անցում է Տենտոն Յենեի կողմից, փոխանցում կենտրոն խառնաշփոթոկասի, Արված։ Այև Նուբիսի Սերոփյան, հարվածում է Արթուր Սերոփյան, եզրով է գրում Արատ Արմենյան կամ Հովանիսյան, լավ պահեցին Օկասի, կարճ փոխանցում է հետևել, այս անգամ այլ որոշում է կայացնելու Արթուր Սերոփյանը, ակա ուժեղ փոխանցում, բայց Էրիկ Օկասին, ակտիվ է Օկասին, ընդմիջման խաղադաշ դուրս գալուց հետո մի փոքր ավելի փափուկ Մարին, Զախ Գորմանվելյան, Վելյան, կրկին կենտրոն, պատասխան փոխանցումը Մանվելյան, այո, օգտին է աշխատում Օլուա Դումար, Մանվելյան, Գբոմադու, Ուբիսի, հարվածում են Ուբիսի, Սերոփյան, Ալեքսեյ Պլոշադնի, Նամբարձումյան, Սերոփյան, Սերոփյան, Ալեքսեյ Պլոշադնի, Դուարտե, Մեթյու Գբոմադու, Ուբիսին կենտրոնում սպասում է Գբոմադու, Սանտոս, Այև այսքան Արատ Արմենիային, Տենտոն, լավ է կռվում Միլկովիչը, Դուարտե, Զախ, Տենտոն Յենե, Տենտոն, Պաբլոն զգուշացվեց ժամանակ ձգելու համար, հակագրում է Արատ Արմենյան, սա խախտում չէր արդյոք, խախտում էր և Պաբլո Սանտոսը հեռացվում է, այ քեզ անգուցալուծում, հիշում եմ օրերս Չեմպիոնների լիգայում ինչ տեղի ունեցավ այստեղ նախ կրքերը, ինչպես են բորբոքվում, այսա թեժ դիմակայության Եվս մեկ վարապացույց է Հովանես Ամբարձումյանն է եկել այստեղ, Օկասի թողեց գնդակը և հարվածում է Սերոփյանը, լավն էր Գբոմադու, Էթյու Գբոմադու պոքվեց, Գբոմադու փոխանցում կենտրոն և Սերգեյ Մուրադյան, Գբոմադու չկա պատասխան փոխանցում այլ ուղության, բուղարկեց գնդակը Տենտոն Յենե, Տենտոն, աչ, Մեթյու Գբոմադու, Գբոմադու, փոխանցում է կատարում, արված շեղ է, Գերուշը արվածեց շեղ է, ընդանում գնդակը, փոխանցում կենտրոն Օկասի ուղությամբ, Մենդոզան փակում է, Օլա Դումարը ավելացրեց, այնի մատույցներում Արթուր Սերոփյան, Մեթյու Գբոմադու, և առաջ է Օկասի, Ջոնատան Դուարտը և կրկին Գբոմադուն է, արջևում բայց,